Կարդում եմ Մատթեոսի ավետարանից 4-րդ գլխից 12-ից 17 համարները։ Երբ որ Հիսուսը լսեց թե Հովանեսը մատնվել է, հerrացավ գնաց Գալիլեա, եւ Նասարեթը թողած եկավ բնակվեց ծովեզերիա Կապառնայում։ Զաբուղոնին եւ Նեբթագիմի սահմաններում, որ կատարվի Եսայի մարգարեից երովածվածը, որ ասում է՝ Սաբուղոնի երկիր Սաբուղոնի երկիրը եւ Նեբթաղի մի երկիրը ծովի ճանապարհը Հորդանանի այն կողմը Հետանոսների Գալիլեան յոգովուրդ որ խավարի մեջ նստած էր մեծ լույս տեսավ եւ նրանց որ մահի երկրումը եւ ស្վերումը նստած էին լույս ցաքեց նրանց այն այն ժամանակից Հիսուսը սկսեց խարոզել եւ ասել ապաշխարեցեք որովհետեւ մտացել է երկնքի ཐակավորությունը իհարկե աստվածաշնչի ավետարանի բովանդակությունը հասկանալով լույսը հասկանում ենք դա աստծո խոսքն է ավետարանի խոսքը մարդը լուսավորվեց այսինքն աստծո խոսքով Ձեր կերպերեց իմաստություն, գիտություն կարողանա տեսնել իր իրական վիճակը, տեսնել շրջապատի վիճակը։ Շատ անգամ որ ասում են լույս ցակից մարդիկ ինչ որ ուզում են աչքերին լույս Երևան, ինչ որ մի նման բան են պատկերացնում, սա նկատի չունի։ Այն տարածքում, որ Հիսուսն ապրեց, ասում է իս շուրջ եղող ժողովրդի համար լույս ցակից, այսինքն ինքը է սկսեց խոսել ավետարանի խոսքը մարդկանց ցույց տվեց արթարության ճանապարհը իրավունք արթարություն ճանաչեցրեց մարդկանց մարդիկ լուսավորվեցին սկսեցին հասկանալ որտեղ են սխալվում որտեղ են մեղանչել ինչն է իրենց ասենց ասած կործանման պատճառը ուր են գնալու ուր են հասնելու menkhel աստուծո ողորմություն են գտել որ Մեր միտքը բացել է Աստված, հասկացրել է Աստված իր հոգու ներգործությամբ, որ մենք ենք կարողանանք հասկանալ աստու ներկայության մասին գոյության մասին ինչ որ չափ հասկանանք իրավունք եւ արդարություն։ Սակայն մեր Աստվածը, բարի Աստվածը, որ մեզ սիրում է, հանդարտությամբ է գործում մեզ հետ, հաշվի առնելով մեր կարողությունը։ Հասկացնում է առաջին քայլերն անելով ինչ որ ճապով վտանգներ ցույց տալով մեզ սակայն մեր ամբողջ կյանքում բուկորցած սխալները, մեղքերը միանգամից չի բացում մեր առաջ դնում հավատացեք եթե աստված լուսավորի մեզ այնպիսի գիտությամբ, այնպիսի հասկացողությամբ, որ մենք մեր ամբողջ իրական վիճակը տեսնենք, մենք չենք կարող մեր փրկության համար մենք մեր ը պատճառով չեն կարող հավատալ, որ կփրկվեն։ Ներման արժան կլինեն։ Այնքան մեծ ձևով կտեսնենք մենք մեր հանցանքներ ու իրական վատ վիճակը, որ հույս չենք ունենա, որ մեզ փրկություն կա։ Հարցը այն չէ, որ աստված մեծ գին է տվել, սակայն հարցը այ մարդը ինքն իրեն արժանի չեր տեսնել։ Սակայն աստված համդարտությամբ է գործում մարտուհի հետ, որ մարտ կարողանա իր հավատքի ճափով։ Ինչքան որ կարողացել է հասկանալ Աստոսերը, աստո ողորմությունն ու քաղցրությունը, դրան համապատասխան բացում է հերթական Քայլեր, Քայլ՝ որտեղ էս մեղանջել, հիշեսնում մեղքերը, հիշեսնում ոչ թե նրա համար դիտեսում, որ յերեստեցանք անի մեր ցավիցնի մեզ ոչ այլ մեծ ողորմություն է դա ոչ միայն գիտակցենք մեր հանցանքները որ գանկասս ու առաջին ապաշխարենք ներում խնդրենք մեր հանցանքերի համար այլ նաև թողնենք մեր անցանքները հանդարտությամբ է գործում մեծ համբերությամբ եղել է պահ որ տարիներ անցել է իմ ապաշխարելուց հետո յետեմ դարձել ունայել իմ անցյալին արդեն թեգուս հասկացել եմ որ շատ բաներ ինչ որ կամած կամած բացել է ինձ տեսել եմ իմ սխալներն ու խնդրել Տեր ների։ Հետո ինչ որ ժամանակ, հետո հarjord սխալս եմ տեսել, խնդրել եմ Աստված ների ու սրբի ինձ ողորմություն անի, որ ես չգործեմ այդ անցանքները։ Բայց տարիներ հետո, երբ որ յետ եմ նայել, ասել եմ, ինչ մեծ համբերությունն է Աստված, որ ինձ պես մարդունս ենս համբերումը, հանդարտությամբ աշխատումը, որ լուսավորի խավարից ազատի ինձ։ Ամեն մի հարցի պատասխան մի մութ գաղափարից ֆրկություն է։ Գործանման մի խավար անհայտ ճանապարից ազատում է։ Եթե մեր կյանքի մեջ ուներ սատանան միասենք մի քանի մի հազար տարբերակներ մեզ մոլորեցնելու, Աստուծո խոսքին հետևող մարդը իր ամեն օրվա ընթացքում, ձերկ берելով Աստուծո խոսքը, ինչպես որ ասում է, լույս ցակեց։ Ձեր կերբերելով Աստծո խոսքը, մարտ հուսավորվելով, հուսավորվելով, տեսնելով այս սխալը, այս սխալը, այս խապկանկը մյուս հարցերի մեջ կան խապկանկներ, ամեն մի այդպիսի հայտնություն կարծես սատանայի մեր խապելու հնարավորությունները կրճատի։ Փակվի նրա հնարավորությունները։ Ավելի քչանա այն տարբերակները, որով կարող է մեզ կործանման տաներ։ Սակայն մենք պիտի դ գնահատենք որ աստված ողորմություն է անում մեզ։ Երբեմն մարդիկ իրենց այս երկրավոր կյանքը իспеսած ուղակի փչացնում են ժամանակը։ Ունային անցկացնում օրերը, ափսոս են։ Իրականում այս աշխարհից նյութապական ինչո՞ւ մի բան չես տանելու քեզ հետ։ Սակայն այն, որ իմաստություն ես ձեռք բերում, թա քեզ պետք է ոչ մի այն աշխարհում այլ հավերջ։ Յավոր կարթարություն ճանաչելու գիտությունը միշտ է մեզ պետք։ Աստուծուն ճանաչելու այդ հայտնությունները մեզ միշտ են պետք։ Երկընկումել։ Աստված ձեզ օրհնի մեզ բոլորիս, որ մենք կարողանանք գնահատել եւ ափսոսել այս ժամանակը։ Աստված Տեր Հիսուսը ազդելով մեր վրա, ներգործելով մեզ վրա, մեր միտքը բացում եւ Եթե առաջին Դարումինք խոսում էր աշակերտների հետ այսօր խոսում է աշակերտներից աշակերտած մարդկանց միջոցով որոնք աշակերտել են ավետարանի խոսքը եւ մեզ մատուցում են այն, որ Քրիստոս մատուցել էր որ այդ նույն խոսքով մեզ լուսավորենք կարողանանք աստու խոսքի իմանալով տեսնել մեր իրական վիճակը Աստված ձեզ օրհնի Տեսեք ասում է լույս ցաքեց այդ ժողովրդի Մեջ այս ժողովուրդը կարող է այսպես մտածեին՝ դե հաջողակ ապրում ենք ամենից նորմալ է։ Հացը կա, ջուրը այն գնում։ Ի՞նչ է պէկ։ Քանի դեռ մարդը չի հասկացել, որ հոգի ունի եւ պիտի կանգնի այս սրacchին, միայն երկարով այս բարիկներ եղած ճեղացածով է տխրում կամ ուրախանում, բայց երբ որ հասկանում է, որ կա հավիտենական կյանքը, մարդը հոգի ունի եւ պիտի ապրի։ Հավերջ ֆիզիկական մահը դեպ վերջը չի այլ պիտի կանգնի աստու առաջին այդ ժամանակ հասկանում ենք շատ բան է պետք այս երկրավոր բարիկները իմ ուշադրությունը գերել էին կարծես թե ինձ հաջողակ էի համարում համարելով այս հարցելուծված է դունը ունենք ո ու մարկս հաց ունենք կամ իչոր հաջողություններ լուծվեց ժողովուրդ ջան այդ ամենի ժամանակավոր են անցողիկ են Ոնեծորնել, ճունեցողնél ոչինչ չի տանելու։ Պիտի կանկնի Աստու առաչին։ Եվ մարտը մտածում է՝ շուտով պիտի կանկնեմ Աստու առաչին։ Աստված ինձ հնարավորություն տա ողորմություն անի, ինչ անեմ։ Քրիստոսն ասում է 17 համարում, այն ժամանակ Հիսուս սկսեց խարոզել եւ ասել՝ ապաշխարեցեք, որ օդե մտոչել է երկնքի ཐակաւորությունը։ Շատ անգամ եկ լսել ապաշխարություն հոսքը դարձեք դիպի աստված դա ուղղակի այն չէ որ մարտասի ես սրտան հավատում եմ աստծուն հավատում ես լավ է ասում աստված քեզ օրհնի սրտան ց հավատալը քեզ ամարտու հայտնի լինի աստծո կամքը ընտրելով է արտահայտվում դու entrում ես աստծո կամքը այն բաներում ինչ որ քեզ հասկացրեց աստված լուսավորեց միտքը տեսնում ես այս բանը սխալ է այս արարքը Թողնում ես ընդդrun աստոքամքը։ Սա նշանակում է ես ապաշխարեցի։ Ես դարձել եմ դեպի Աստված։ Ողորմել է մեզ Աստված։ Ողորմել է Հիսուս Տերը, ասում է, աս, Աստծո արքայությունը մտացել է։ Այսինքն, կարծես Աստված մարդու համար մի հաջողություն է տվել՝ մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մեր առաջ եկել արքայությունը։ Հիմա Մեք Քայլ քեզանից Աստված քոյզ եմ մտածել արքայությունը, հեշտացրել որ ընդունես Քրիստոսին Տեր եւ արքայությունն ընդունեցիր։ Հիսուսին քեզ Փրկիչ ընդունես եւ արքայությունն ընդունեցիր։ Մարտիկ մտածում են ինչպե՞ս կարող ենք մենք Աստուծո բաժին ունենալ, Աստուարքայության մեջ, ասենք ասած հաստատվել։ Չէ, օրինակ մարտիկ կարող են մտածեն Ամերիկա գնանք։ Ինչ անենք որ այդ հաջողությունը ունենանք, կարողանանք ունենալ այդպիսի մի իրաւունք գնալ ամերիկա, ապրել, այնտեղ ասում են՝ լավ է կյանքը, բան։ կյան, ճակերտներով։ Բայց հաստո արկայության մեջ ավելի դժվար է մտնել, եթե մարդկային գործերով նայես, ոչ մի հնարավորություն մարդը չունի։ Ի՞նչ կարող։ Որովհետեւ մեղավոր է։ Մեղավորը տեղը չի ար այնտեղ։ Աರ್ಥալի տեղն է այնտեղ։ Եվ մարդը տեսնում է իր, իրական վիճակը, մեղավոր վիճակը, որ ասեմ, լույս ցակեց։ Մարդիկ սկսեցին տեսնել, ինչքան մեղքեր ունենք, ինչքան սխալներ ունենք։ Խոսกավ վետարանի ցույց է տալիս մեր իրական վիճակը եւ արժան չենք։ Արժան չեն կարխայցյան, բայց ասեմ, մոտեցել է ես։ Քրիստոս них չրչարանքների հաշվին մոտեցրեց, որ նրան Տեր ընդունելով արժանանան այդ ողորմությամբ ընդունել աստծո թակավորությունը մեր մեջ մարդնով երկրին է ապրում ենք բայց հիսուսին հավատացող մարդը ընդունել է արդեն աստծո թակավորությունը իր մեջ աստծո բաժինը մարդը դարձավ աստծո բաժինը քրիստոսի արյան գնով պատկանեց աստծուն մոտեցել է ձեզ աստու արքայությունը հեշտացրել է չէ շատ հավատների, որ պատում էս Քրիստոսով փրկություն կա խաչի գործը նրա ճշմարանքների մասին։ Մարտը, ասեմ, ինձանից ինչ է ինձ են պահանջվում հավատանդ ունի Հիսուսին Տեր ու փրկիչ, ասեմ, ոնց։ Ես հավատամ ու իմ ամբողջյանքի մեղքերը թողvén, դա ոնց կարողանու մարտը հասկանալ։ Շատ հեշտքային կարծես տվա մարդու կողմից քանի որ թվում է որ մեծ բան չպահանջեց աստված ուրեմն դա բավարար չի Թեև մեծ բան չպահանջիես բայց մեծ горծ արեց աստված բրկվելուտ համար Աստված այնպես սիրեց աշխարհը որ իր միածին որդին տվեց որ նրան հավատացողը չկորչի այլ հավիտենական կյանք ունենա շատ մեծ գործ արեց մեզ համար փրկության համար ջին տվեց Աստված, որ ես ամեն դիեզեր կստեղծել է ամենը, մարդիկ զմայլվում են հանկերու մի բան են գտնում, չնչին բան է Աստծո առաջին։ Այս փոքրիկ մոլորակի վրա, այս փոքրիկ մոլորակի վրա ժողովուրդը աջան, մենք չնչին բան ենք գտել։ Ուրախանում ենք։ Արարիչ Աստված դիեզեր, Աստղել ամեն ինչ է ստեղծել, բայց ես էկ մարդիկ տարվում են դրանով եւ չեն կարողանում հավատալ որ հարստություն, բան զոհաբերելով, ես ինձ ասած, աչքին դրանք ավելի շատ արժեք են, քան Քրիստոսին հավատալը։ Բայց տեսեք, Աստուած առաջին իր որդուց թանկ բան կա։ Իտի՞նչ պիտի ծերես Աստուած առաջին, որ իր որդուց թանկ լինի, որով արժանանաս փրկություն ստանալու։ Աստված իր որդու արյան գնով գնաց մեզ։ Կարող էր հոկաշիից հարօպատիկ ավելի բրիլյանտ եւ ոսկի դնել բայց դրանք ասս առաջին ոչինչ չեն կյանք դրեց քեզ կյանք տալու համար հեշտացրեց երկնքի արխայությունը ընդունես քո կյանքի մեջ բայց եթե հեշտացրել է սա չի նշանակում պետք է մateri arrancովնա է սրան սա մեզ համար հաջողություն է բայց թանկ գնով վճարված հաջողություն գինը վճարված եթե դու ողակից այսպես հավատացիր դա խոնարհեցիր քո անձը տիրոջ առաջին Եվ ընդունեցիր Հիսուսին Տեր ու Փրկիչ ու արժանացար մեղքերի ཐողություն ունենալու, հիշիր, որ թանկ գինে վճարված քեզ համար։ Դա չկորցնես։ Թանկ գինে վճարված։ Եվ խերամիթ մարդիկ եղել են, ովքեր ինչ որ նվեր են ստացել, ծրիបាន են նվեր ստացել, թանկ ապրանք խնայողաբար են վերաբերվել, թե քուզ նվեր են ստացել։ Խնայողաբար են վերաբերվել։ Միազգական ունե որ օգում էին հարազատները իրենց հետ շուշուտ կապու էին, հերախոսակապ ունենային, բայց այդ ազգականաց միջոցチュներ հերախոս ձերբերելու շատերը նվեր էին տալիս, ազգականաց չեր գնահատում այդ նվերի գինը, տալիս էր իր եր երեխայի ձեռքը, երբան հերթով կոտրում էր այդ նվեր տված հերախոսները։ Դե ասում է, երեխայը ուզում է չտամ, փոքր բան է, բան չունեմ ասելու, սա ասենք մեկի նվեր տվածը 50000 դրամ էր, մեկին 100000 դրամ էր, բայց քեզ համար արժեք է։ Եթե այդպես է վերաբերվում մարդը նվերտված բաների հետ, արդյոք կհասկանա Քրիստոսով փրկության ինչ գինը։ Արդյոք դա կհասկանա։ Պիտի մարդը գնահատի, որ ողի, որ չկորցնի, ջինը վճարված թանկ գին։ Որ ասում է մոտեծրել է, ձեր առաջին է դրել, հեշտացրել է քեզ երկնքի արքայությունը մտնել։ Սակայն մեր համար դժվարը ո՞րն է։ Մեր կամակորությունը, մեր մեջ մեծ տիրող եւ կուրացնող հպարտությունը։ Եթե նայենք մեր հպարտությանը, պիտի իրականում կօգտանվենք։ Կօգտանվենք, միջիվ անգամ աշխարհը, շրջապատը, մեր ընկերներն ու հարազատները չեն ընտրել, չեն ընդունում արխայությունը հերիք չի, երբ որ լսում են հարազատներից մեկը հավատացել է դարձել Հիսուսին Տերը ընդունել իրենց նման չի օսում են խանգարել։ Մի՛մ մարդը մեզանիս տարբերվեց։ Մեր նման չի, մեր նման չինի ստուկացը։ Եվ ուզում են այնպես անել, որ չկարողանաս հավատալ։ Թողնես բրկությունդ։ Եսայի մարգարեի գրքի 51-րդ գլխի 7-8 համարներն եմ կարդում։ Լսեցեք ինձ, ով արդարություն ճանաչողներ։ Եարքի արթարություն ճանաչել, արթարություն ընտրել տարբեր բաներ են։ Ճանաչեցիր, նաև ընտրիր։ Ընտրությանդ վրա հังարողներ են շատ լինելու։ Լսեցեք ինձ, ով արթարություն ճանաչողներ, ով ազգ, որ իմօրենքն ունես սրտումդ։ Մի վախենա մարդկանց նախադինքից, եւ նրանց բամբասանքից մի զարուրիր մի քաշվիր, մի ազդվիր նրանցից, ոչ էլ վախեցիր մարդկանցից։ Ինչ կասեն, ինչ կխոսեն։ Հիմա ինչ են այնք նրանց եւ այթանք նորից հետ կործանվենք, տեսեք ինչի ասում։ Որովհետեւ ցեցն է ուտելու նրանց հանդերցի պես եւ մեծը ուտելու է նրանց բուրտի պես, բայց իմ արթարությունը հավիտյան պիտի լինի եւ իմ ֆրկությունը հավիտյանս հավիտենից։ Իմ ֆրկունըս չի փոխվի։ Նրանք կկործանվեն դու մի հետևիք նրանց նրանցից մի ազդվի։ Շատ անգամ մարդիկ ասում են, մենք ի՞նչ ենք արել, ախոր ի՞նչ մեղք ենք գործել եւ ուղակի նայում են շատ մակերեսորեն իրենց կյանքում գործած հարցերին, բայց երբ որ Աստված լսavorում է, երբ տեսնում իրենց մեղավորությունը, ի՞նչոք հասկանում, որ փրկչի կարիք ունեն եւ մեկ հատված եմ կարծում այս մտքի հետ կապված Ես այս է Մարկարի գրքի 45-րդ գլխի 11-12 համարները։ Այսպեսի ասում Օստվաց. <a>Ապակա բաներ ինձ անից հարցրեցեք՝ իմ <body>որդ կանց եւ իմ ձերքի գործի համար ինձ պատվիրեցեք։ Ես եմ շինել երկիրը եւ մարդին, որ նրա վրա ստեղծել եմ։ Ինձ ձերքերն են տարածել երկինքը եւ ես պատվիրում եմ նրա բոլոր ձողերին։ Ես եմ կառավարում այս երկիրը։ ասում է եւ երկնային ոռքերին եւ ես եմ ստեղծել երկիրը, մարդուն ես եմ ստեղծել, ինչ որ հարցունեք, ինձանից հարցրեք։ Իհարկե, առաջին պատասխան ավիտարանն է, ավիտարանի խոսքով եղող բայ, բացահայտումները, parzavanunner, մեկնությունները կամ որևէ թե մի հայտնություն, որ ավիտարանի խոսքով է։ Դա է աստծու եղող պատասխանները։ Սակայն ի՞նչ է եղել մեր կյանքում։ Մինչև հասկացել ենք ո՞րն է այս իրավունքը խախտել ենք, մինչև դիտակցել ենք այլ տարբեր գուշակություններ, կախարդություններ եւ շատ-շատ մարդկանց կյանքում տարածված են, չէ՞, սուրճի բաժակին հետևելը, բաժ, սուրճի բաժակ նայելը, կարծես թե իրանք ինչ էլներ ու ինչ է սպասվելու, ասում են ի՞նչ են կարել։ Դա Կա հենց ճարի առաջնորդության դիմելն է է տարբեր գրապաշտության տեսակներ։ Միազգական ունեի, որ նայում էր Սուրճի բաշակ, երբ որ աստուծ ողորմություն գտավ լուսավորվեց մի դրասո հոսքով, հասկացավ, այսինքն գլուսավորվեց, հասկացավ, որ դա մեղք է, Սուրճի բաշակն այլը, եւ դա 440 արաշնորդություն էր։ Խնդրեց տես ինձ ազատ իր որ ես ներիր եւ ինձ ազատիր այս բաներից գիտեք ինչ ერ աղօթում ազատիր կարար բաշակ դնել մի կոմ միայն դա չէ ազատվելը ապաում եմ որ նայում եի բաշակին պատկերներ տեսնում եւ հասկանում այս պատկերները ինչ են ուզում ասել կարծես մեկը միշտ միտք տալու ինձ առաջնորդ է պատում է այդ մարդուն, մասին երեքինչի արել, անցած օրն ինչի արել, եւ դիպուկ։ Ինչ է սատանն մարդուն չեր տեսնում։ Խիչի տեսնում, որ կարակոյան քո պատմի։ Եվ ապակա բաները ասում, նույնիսկ ճարիք փորձանք ու մարդիկ հավատում է թուն գնում էին մեջը։ Ես էլ կարծում եմ, որ դա աստված է հայտնել։ Երբ որ ասում եմ, դա նաեւ ասում են դեր ինձ ազատի այդ ոգուց, որ ինձ կարավարել է։ Ինձ առաջնորդել է։ Եերկայ այդ օտար ճար արաշնորդության տակ է հայտնվում այն մարդը նաև ով ընդունում է այդ գողխարտությունը, այդ գուշակություն, այդ ըստի ճանապարներով իբրև վաղվա օրը իմանա։ Ճարը սկսում է այդ լսողի վրա ել ազդել։ Ազդեցություն է գալիս։ Ազդեցություններից մեկը սա է, որ երբ որ բրկչի մասին խոսում են, իր աչքի առաջին գալիս է Անսուրջի բաշակն այողի հայտնությունը համարում է որ նա աստծու ցեր։ Էս մի լուրը ճիշտ չէ։ Ես արդեն ճիշտ ակունք եմ գտել։ Խապված գնում է այդ ճանապարով։ Եվ ազնացություն մարդու վրա, որ միշտ ծուր հայտնություններով հավատալով վնասեր քաշում մարդը փորձանկի մեջ։ Սուրջի բաշակն այող այդ ազգականս էր վնաս քաշում։ Տարուինակ գլխացավ եւ անտեղի առանց մի ԵՒ, ասենք ֆիզիկական պատճառի վատանում է։ վատանում է։ Երբ որ ապաշխարեց թողեց դա, թողեց այդ գուշակությունը, ճարվոք այտարաշնորդությամբ գուշակելը, գախարդելը մարդկանցից խոսելը, խնդրեց Աստվատ իրենների, նաև ողորմություն գտավ այդ հիվանդությունից էլ բժշկվեց անցավ այդ ազդեցությունը անցավ կարող եմ արդյոք հիշել անցալ օրերը իր սխալները բայց դա չի նշանակում եթե հիշեցիր նորից կգան քո վրա դու թողել ես եթե թողել ես մաքրվել ես դա քո վրա իลาสդեցություն չունի քրիստոսով մաքրվել ես վերջ փարք հիսուսին դարձավ աստուծուն ես ապաշխարեցեք աստու արքայությունը մոտեցել ե ձեզ ընդունեց Հիսուսին Տեր Աստու արքայություն Աստու արքայությունը ծես դիեզերական արքայություն, որում տիրում է Քրիստոսը։ Նա է ཐակavorների ཐակavorը։ Աստու արքայությունը միայն մի մտածեք, որ երկնային արքայություն է։ Երկիրներ է նրանը։ Եվ եթե ստության, բանիրավության մի շուտ մարդիկ հաջողություն են ունենում, գրված գա, է՝ նա պիտի գա եւ իր արքայությունը մաքրե ամեն կայհակություններից այսինքն սա է տիրոջը ամեն կայհակություններից եւ այսօր զեզե մակրում մեզ եմ ակրում այն խավարի ազդեցություններից որի խապված գնում ենք խապված տեղ էինք տվել չարին Քրիստոս մեզ ողորմություն է անում լուսավորում որ ազատենք փառք լինի նրան սակայն չարի շատ ծառաներ տեսնելով որ Քրիստոսին հավատալով մարդիկ փրկվում են։ Դեսիկ, թողնում են քախարտությունը, թողում են մեղքի ճանապարը, պայքարում են իրենց չար արարքներից ազատվել, աղաչում են Աստծո օժրություն, զօրություն, Սատանան է լེད་ դատեսում եւ վախենում։ Ուզում է, ել մտքերտամարթուն, վախեսող մտքեր, քեզ անաջողություն կլինի, այս կլինի, այն կլինի, այդ Սատանան հյզորեր, հա, Հիսուսից։ Հիսուսի այդ պատերազմը կլինի on միտ գաղափար, հիմար գաղափար։ Հիսուսի հետ կը լինի։ Եթե ես ընդունեցի Հիսուս Քրիստոսին Տեր ու Փրկիչ, նա է թակավորում իմ կյանքում։ Նրան պիտի հartifactId, ով կարողանան ինձ կորուստի ճանապարհին տանել՝ դեպի դժոխք, բայց նրան հartifactId չլինի։ Պատկանեցի նրան, նրան եմ հավիտյան։ Նրան հartifactId չլինի։ Մնում է այստեղ Դա չի նշանակում, որ Հիսուսին պատկանեցինք, մեր գիտակցությունը դարձավ կահrdված։ Էլ չենք կարա մերժել։ Կարող ես, բայց մենք չենք մերժում, ոչ թե ընտրել ենք, գիտակցել ենք, ինչից բերկվեցանք եւ ինչու ենք Հիսուսին ընտրել հավիտենական կյանք ունենալու։ Էլ մեղքից ծրուկ չլինելու, այլ արդար լինելու։ Տեսնու՞մ եք որը ասում է՝ մի վախեցեք արդարներ, այսինքն պայմանական խոսք է։ Դու ընդրեցիր արդարության ճանապարհը, դու մի վախեցիր։ Քես դիգունք ունես, աստված։ Նրան լինի փարքավիցյան, ողորմի մեզ բոլորիս Տերը։ Այս ամենը իմանալով, եւ սատանայի ներգործությունը, եւ սատանայի ենթակամարտիկ, որ ուզում են զեվացնել իրենց հավատացյալ, օտար ճանապարհներ են սկսում հնարել ծույցտալի փրկության ճանապարհներ կա։ Այս հարա կփրկվես, այս սուրբ ջուրը խմի, կփրկվես, այս բանը քսեն գլխիդ, կվեսակոր նվես, եւան եւ այլ։ Բայց տեսեք, Պողոս Արաքյան, Պետրոս Արաքյանը գործ քարաքելոցում ասպես է ասում 4 գլխի 12 համարում էլ մի ուրիշ ոչ մեկով փրկություն չկա, որովհետեւ ուրիշ անոն էլ չկա երկնքի ներքև մարտկանց տրված, որով կարելի լինի մեզ փրկվել։ Նույնիսկ մարտկանցով էլ Մարտիկ, Թեգոս Սուրբ Մարտիկ, Աստուծո ծառա Մարտիկ, մեզ ցույց են տալիս Աստծո ճանապար, բայց մեր Փրկիչը Քրիստոսն է, նրանք ցույց են տալիս ով է Քրիստոսը քո համար։ Որդու Քրիստոսին ընդունես, որ նրան ով է որ արքայությունը քո առաջ մտեցավ, քո առաջ դրվեց, ընդունով Հիսուսին ընդունեցիր այս ողորմությունը քեզանո։ Նրանց աշխատանք այս սուրբ աշխատանքը սրան են տանում, սակայն նրանք Փրկիչ չեն, Հիսուսն է Փրկիչը ճիշտ է յեթե այդպիսի սուրբ մարդիկ փրկիչ չեն հիսուսն է փրկիչը <li>որևէ մնացած այդ սուրբ մարդկանցից էլ ցածր են ոչ մի փրկության ուրիշ ճանապար մի ճանապարհ չկա միայն քրիստոսով է փրկությունը դրա համար սատանան տեսնելով այդ վտանգը որ հիսուսին Տեր ընդունելով դու դուրսես գանու իր ձեռքերից ամեն ինչ կանի որ դու չընդունես հիսուսին ամեն ջանք կանի այլ մարդկանց միջոցով ազդի Բամբասենքո հասցեին, չարա խոսություն ասեն, ծաղրեն, դու հավատացյալ ես դարձել, ինչպես Եսայի դա Մարկարի գրքում ասում է, արթարություն ընդ្រաց մարջիկ մի վախեցեք մարդկանցից։ Ոչ նրանցից զարհուրեք, ոչ քաշվեք։ Ընդունել ես Հիսուսին հաստատուն մնա։ Դու նման ես լինելու, որպես Քրիստոսին հետևող, նայև քո շրջապատին, լույս։ Քրիստոսն ինքն է լույսը։ Իր ավետարանը տալով մեզ Իրա վետրանը խոսք ընդունելով մենք կյանք ունեցանք եւ պատճառ ենք դառնում վկայելով պատմելով մեր շրջապատին նրանք ել կյանք ունենան դու դառնում ես ա ղ եւ լույս ոչ մի բրկված այլ նաեւ քո ազատների եւ բարեկամների համար օժնության ցես պատճառ դեր ես օժնի շողության հիսուսին ընտրեք իրա խոսքով ապրելը խավարից մեզ դեպի լույսն է բերել նա է մեզ լուսավորել Հայ իմանցեք, պատահական չի, որ այստեղ նկայեք։ Թեև մարդիկ խոսում են ավետարանի խոսքը, բայց Քրիստոսի անմիջական ազդեցությունն է մեզ վրա, որ մենք այդ խոսը հասկանանք։ Լուսավորող հիմայել Քրիստոսն է մեզ։ Տերը ձեզ օրհնի, նա հարություն առած ներկայ է բոլորիդ հետ։ Տերը ձեզ պահապան, աղոթքան։